Ես ափսոսում եմ, որ այստեղից բեմից ամբողջ տեսարանը չի երևում, թե ինչքան մարդ կա այստեղ, բայց մենք զգում ենք այդ ամբողջ էներգետիկան, այդ էներգետիկան զգում են նաև այնտեղ, որտեղ այս պահին պայթում են, տրակում են այս հավաքից, այս ուժից, որ տեսնում են, եւ այս ուժը գալու է մաքրելու Հայաստանը կեղտից։ Այս էներգետիկան մեզ տալիս է մեր հզոր արքայի, արա գեղեցիկի կառուցած այս լիճը, որով խմելու ջուր է տվել Երևանին։ Այն բերդը, որը մենք տեսնում ենք, դա մեզ ուժ է տալու, որ այս չարիքը մենք քշենք, հանենք Հայաստանից։ Իսկ հիմա մի քիչ ավելի մենք զգոնությունը չկորցնենք, քիչ է մնացե, պետք է զգոն լինենք։ Այսօր Գերագույն գլխավոր կապիտուլյանտը պարտության խորհրդանիշը անկեղծացավ։ Նա անկեղծացավ եւ ասեց, որ իր Գերագույն երազանքը Հայաստանի հոգեվոր, հասարակական, քաղաքական, իրավաբանական էլիտայի ոչնչացումն է։ Այդ մարդը երազում է այդ մասին։ Հիմա հիշեցնեմ ձեզ, ելով էր երազում հայ էլիտայի ոչնչացումը։ Իհարկե, Թալիաթը, Էնվերը, Ջեմալը եւ այս տականքը իր անունը հիմա գրեց դրանց կողքին, այն մարդկանց կողքին, ովքեր երազում էին եւ 15 թվականին ցավոք իրականացրին, էլիտան ոչնչացրին, հետո ամբողջ ազգը։ Մենք թույլ չենք տալու, մենք այստեղ հավաքված ենք, որ թույլ չտանք։ Եթե թույլ տանք, Հայաստան չենք ունենալու, հավատացեք, եւ ես ձեզ ասում եմ, ինքը արդեն չի էլ թաքցնում, որ ուզում է վաճառել համալսարանների շենքերը, թատրոնները, կինոթատրոնները, իր երազանքը մի երկու կոպեկ փող ավել աշխատի, ոչինչ, որ Հայաստանը կործանվի։ Սիրելի հայրենակիցներ, այսօր այդ Արնախումը մի խոստովանություն եւս արեց։ Նա ասեց, որ այո, ինքը պատրաստվում է անկլավները փոխանակել։ Դա նշանակում է, որ ինքը պատրաստվում է, երազում է Տիգրանաշենը, Տավուշի մարզի կարևորագույն տարածքները հանձնել Ադրբեջանին։ Մենք իհարկե թույլ չենք տալու, իհարկե թույլ չենք տալու, եւ մենք դրա համար եմ ասում, մեր զգոնությունը չպետք է կորցնենք։ Սա մեր սարդարապատն է, սա մեր կռիվն է, լինել չլինելու։ Հիշում եք, մենք այդ աշկան անլուրջ վերաբերվեցինք դրա կնոջը, երբ որ Մեհրիբանին հրավիրեց Շուշի մուղամ լսելու, անլուրջ վերաբերվեցինք։ Ես ձեզ վստահեցնում եմ, եթե Աստված չանի, իհարկե չի էլ անելու, բայց դրանց թողեցինք մնանք իշխանության, հաջորդ հրավերը լինելու է մուղամ լսելու այն մեր սիրելի Երևանի սարում։ Հասկանում եք, դրանց երազանքը Հայաստանը կտոր-կտոր կամ ամբողջությամբ թշնամուն հանձնելն է։ Մենք դա չպետք է թույլ տանք։ Մեր 5000 տղերքը զոհվել են, որ մենք դա թույլ չտանք, մենք լինենք ուժեղ, միասնական եւ իհարկե, տեսեք, այս մարդը, որ ամբողջը իր ամբողջ անցած ճանապարհը արատավորելով ամեն ինչ անցավ, մեղադրեց լրագրողներին, անվանեց աղպակույտ, աղբ, ուզում եմ ասեմ, աղբը դու ես, այն որ օլիգարխները ծրարներով փողերը բերում տալիս են քեզ, դու արատավորեցիր լրագրողի պատիվը, արատավորեցիր լրագրությունը, բա այդ ժամանակ քո դատարկ ուղեղը ինչի մասին էր մտածում։ Հիմա, սիրելի հայրենակիցներ, մեր գլխավոր խնդիրը մեր եղբայրներին, քույրերին, ովքեր հիասթափված են հասկանալի պատճառներով, ովքեր շոկի մեջ են, ովքեր ասում են, էլ չեն գնա ընտրության, դրանց բոլորին մենք պետք է խնդրենք, պետք է համոզենք, պետք է սիրելով համոզենք, որ անպայման հունիսի 20-ին մասնակցեն ընտրություններին։ Գերագույն գլխավոր կապիտուլյանտի երազանքը նա է, որ քիչ թվով մարդ մասնակցի ընտրություններին, եւ նա հասկանալով, որ պարտվում է իր ուշք ու միտքը նոր արյուն թափելն է, պետք է ուշադիր լինենք, դրան թույլ չտանք, բռնենք դրա ձեռքը, որ այլևս հայի արյուն չթափվի։ Դրա համար խնդրում եմ, մի զլացեք ձեր հարևաններին, բարեկամներին, խթրեք, բացատրեք, որ սա մեր սարդարապատն է, հաղթանակ մեզ բոլորիս։